Ռոբերտ Էլիբեկյանի արվեստի ազնիվ փայլն արդեն երկար տասնամյակներ զարդարում է եվրոպական, կանադական, ռուսական և իհարկե նկարչի սիրելի Երևանի հեղինակավոր թանգարաններն ու ճաշակ թելադրող ցուցասրահները։ Այսօր Էլիբեկյանի ցուցադրությունների Երևանյան տարածքը ընդլայնեց իր սահմանագիծը։ Գաֆեսյան արվեստի կենտրոնն այս տարվա իր առաջին Ռոբերտ Էլիբեկյան արտացոլումներ խորագրով ցուցահանդեսը նվիրում է վարպետի 75-ամյակին։ Արտացոլումները, որը ամբողջ իմ կյանքը, ամբողջ իմ տեսակետները, վերաբերմունքը իմ ժողովրդի, իմ արվեստի, նկարչությանը, Գաֆեսյան կենտրոնում հրաշալի գիտակցում են, Էլիբեկյանի անունն իսկ արդեն հաջողության գրավական է, ուստի հոբելյանական ցուցադրությանը նախապատրաստվել են ամենայն պատասխանատվությամբ և գրեթե մեկ տարի մշակել են հայեցակարգը։ Մենք նախապես արդեն տարիներ առաջ նույնիսկ ծրագրել էինք Ռոբերտ Էլիբեկյանի ցուցադրությունը կազմակերպել, մեծ պատիվ է մեզ համար ներկայացնել, նաև նորովի ներկայացնել Գաֆեսյան արվեստի կենտրոնում։ 1966-ին բացված Էլիբեկյանի առաջին անհատական ցուցահանդեսից ճիշտ 50 տարի անց արտացոլումներ հետահայտ ցուցադրությունը նկարչի ստեղծագործական կենսագրության տարբեր փուլերի լավագույն գործերի ընտրանին է, 26 գեղանկարներ, որոնք գեղանկարչի տրամադրությունների, խոհերի ու հույզերի խտացումից ծնված ինքնախոստովանություններ են։ Արտացոլումների առաջին գնահատողները Էլիբեկյանի արվեստի անդավաճան երկրպագուներն ու վարպետի երկարամյա բարեկամներն են։ Մոտ 50 տարվա բարեկամություն ունենք, ընկերություն։ Միասին երկար ճանապարհ ենք անցել և ինձ համար կյանքային իրական թանգագին պահերի կողքին կանայել իր նկարչության հրճվանքը։ Կտավներում լիքը առատ պոեզիա կա, բանաստեղծություն, քնարական մի ահռելի պորտկում կա ամբողջ իր նկարների մեջ, նկարաշարքերի մեջ, որովհետև ես շարքերով բանաստեղծություններ եմ գրում, ինքը շարքերով նկարում է։ Եվ իմպրեսիոնիզմի շրջանի, խանդավառ շրջանի պորտկում կա։ Տարին հոբելյանական է և որքան էլ հոբելյարը խուսափի մեծարումներից, միևնույնն է, արդեն տարիներ շարունակ համաժողովրդական սերն ու գնահատումը նրան կրնկակոխ հետապնդում են, փոքրինչ թախծով փաստում է, տարիները շրջանցում են իր ստեղծագործական վայրի վերումները։ Եվ տխուր եմ, և շատ ուրախ եմ, տխուր եմ, որ ժամանակը արդեն անցնում է, աչքերս բացեցի և արդեն 75-ամյակն է։ Ընդհանրապես տարիքը նկարիչ վրա չի ազդում, ամպլիտուդան մինորից բարձանում է մաժոր, հետո մինոր, շատ բարդ է ինձ համար։ Եվս 2.5 ամիս Էլիբեկյանական արտացոլումները վարպետի ֆանտասմագորիայի գերիշխանությունը կհաստատեն Գաֆեսյան արվեստի կենտրոնում, ու քաղաքը շարունակաբար կլցվի Էլիբեկյանական գեղանկարչության հմայքով։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Սարգսյան, Առաջին ալիք։